Ասաց որ 420 պակաս նախագահ կընդունի մեր պատվիրակցության այս բանի նախագահը զբաղված է հանդիպման մեջ։ Մենք 420 պակաս պատվիրակցությունով կհանդիպենք Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, այնուհետև Բաղրամյանի հրապարակում արդյունքների մասին ձեզ կզեկուցենք։ Այս բանի առաջարկում ենք շարունակել մեր երթը իրազեկելու մեր հանրությանը, անազանդություն հայտնելու, նաև ճանապարհին որոշ հաստատություններ կայցելենք։ Առաջարկում եմ շարունակել մեր երթը։